Ժնևում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը այս օրերին մասնակցում է միջխորհրդարանական միության 148-րդ վեհաժողովի աշխատանքին։ Սիմոնյանը այցի առաջին օրը միջխորհրդարանական միության նախաձեռնությամբ և միջնորդությամբ հանդիպել է Ադրբեջանի խորհրդարանի նախագահ Սահիբա Գաֆարովայի հետ։ Միջխորհրդարանական 148-րդ վեհաժողովին ելույթի ընթացքում Հայաստանի խորհրդարանի ղեկավարը հանդիպման կազմակերպման հարցում ընդգծել է միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգ As a vivid example of parliamentary diplomacy, I would like to. Որպես խորհրդարանական դիվանագիտության վառ օրինակ կցանկանայի նշել միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար պարոն Մարտին Չունգոնգի վերջերս Հայաստան և Ադրբեջան կատարած այցերը, որոնց նպատակն էր հասկանալ իրավիճակը հարավային Կովկասի տարածաշրջանում։ Իր այցից հետո գլխավոր քարտուղարն առաջարկեց կազմակերպել երրակողմ հանդիպում իր իմ և Ադրբեջանի խորհրդարանի նախագահի միջև։ Հանդիպումը տեղի ունեցել մարտի 22-ին, այստեղ, Ժնևում։ Խորհրդարանական դիվանագիտությունը միջազգային հարաբերություններում դարձել է ուժ, ընդգծում է Սիմոնյանը, այն պետությունների միջև ավելի ամուր հարաբերությունները խթանում միջխորհրդարանական երկխոսության, մտքերի փոխանակման և գործակցության միջոցով։ Սիմոնյանի խոսքով այդ օրինակ ջանքերը նպաստում են երկրների միջև վստահության, փոխհմբռնման և համագործակցության ձևավորմանը։ Վերջերս շատ է խոսվում փափուկ ուժի մասին։ Այդ կապակցությամբ ուզում եմ նշել, որ խորհրդարանական պատվիրակությունները և մտքերի փոխանակումը նպաստում են հանրային դիվանագիտության ջանքերին, ամրապնդելով երկրի փափուկ ուժը։ Օտարերկրյա գործընկերների հետ համագործակցելով խորհրդարանականները կարող են ձևավորել հասարակական կարծիք արտերկրում, ստեղծել ցանցային համագործակցություն և արտերկրում իրենց երկրի համար դրական կերպար կերտել։ Մենք պատգամավորներս անում ենք հնարավորը խաղաղ գործընթացի նպաստելու համար, հավելում է Հայաստանի խորհրդարանի ղեկավարը։ Տարածաշրջանի անվտանգությունը և պաշտպանական կարողությունների զարգացումը Հայաստանի համար առաջնահերթություն են։ Մեր երկիրը ձգտում է վերականգնել տարածաշրջանային տարածքի ճանապարհներն ու ենթակառուցվածքները։ Հայաստանի կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ նախագիծը, կարծում ենք, կաշուժացնի տնտեսական կապերը տարածաշրջանում և դրական ազդեցություն կունենա անվտանգային ընդհանուր իրավիճակի վրա։ Ազգային ժողովի նախագահը ներկաներին հիշեցրեց, որ այս տարի սեպտեմբերի 12-ից 14-ը Երևանում տեղի կունենա երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովն ու երիտասարդ պատգամավորներին հրավիրեց մասնակցելու միջոցառմանը։ Միջխորհրդարանական միությունում Միացյալ Թագավորության պատվիրակության ղեկավար Քարեն Բրեդլիի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը Ալեն Սիմոնյանը ընդգծել է, որ Հայաստանը կարևորում է Միացյալ Թագավորության հետ երկկողմ հարաբերությունների զարգացումը ռազմավարական երկխոսության մակարդակով։ Հանդիպմանը քննարկվել են Հարավային Կովկասում ստեղծված անվտանգային իրավիճակը, Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղահանված անձանց սոցիալական խնդիրները, Հայաստան-Ադրբեջան բանակցությունների կարգավորման և տարածաշրջանում անվտանգության և խաղաղության հաստատման գործընթացը։ Անդրադառնալով Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների խնդրին, ազգային ժողովի նախագահը կարևոր է համարել Մեծ Բրիտանիայի աջակցությունը տարածաշրջանում միջազգային իրավունքի պահպանման և խթանման հարցում։ Պաղեստինի ազգային խորհրդի փոխնախագահ Մուսա Հադիդի հետ երկկողմ հանդիպմանը քննարկել են Գազայի տարածքում տեղի ունեցող իրադարձությունները։ Հայաստանի խորհրդարանի նախագահը համառոտ ներկայացրել է Հայաստանի դիրքորոշումը խնդրի կարգավորման վերաբերյալ։ Ալեն Սիմոնյանը նշել է, որ միջազգային տարբեր հարթակներում մենք միշտ աջակցել ենք Պաղեստինյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը երկու պետությունների սկզբունքի հիման վրա։ Լիլի Դանելյան, Լուրեր։